Ֆորտունայի եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակ լրատվականը, բարև ձեզ։ Եվ այսպես, ազգային ժողովի պատգամավոր Կարին Կարապետյանի կողմից սննդամթերք են ստացել կամավորների ընտանիքները, իսկ սահմանին ընկած զինվորների ընտանիքներին Կարապետյանների ընտանիքը հատկացրել է $2,000 համարժեք դրամ։ Զոհվածների ընտանիքները $1,000 համարժեք դրամ էլ կստանան Հայաստանի էլեկտրական ցանցերընկերության կողմից։ Այսօրերին ազգային ժողովի պատգամավոր Կարին Կարապետյանի գրասենյակի ղեկավար Արտակ Ճաղարյանը շրջում է հանրապետության մարզերում, հանդիպում զոհվածների հարազատների հետ ու փոխանցում Կարապետյանների ընտանիքի ցավակցություն ու աջակցությունը, բոլոր մանդրամասները առաջարկվող տեսանյութում։ Լոռու մարզից շուրջ 200 կամավոր է մեկնել Արցախ հայրենիքի պաշտպանության գործին միանալու նպատակով։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից սննդամթերք հատկացվեց բոլոր կամավորների ընտանիքներին, նախաձեռնության նպատակը պարզ է, ստացվում է, որ այսպես ասած տան տղամարդը սահմանին գտնվելով ի վիճակի չէ նաև տան հոգսերը հոգալու, սա կնպաստի, որ կամավորները ավելի հանգիստ լինեն, մինչև իրենց վերադարձը տան կանայք խնդիրներ չեն ունենա, ասում է Կարեն Կարապետյանի գրասենյակի ղեկավարը։ Ըստ էության, այդ ընտանիքների հիմնական կամ միակ կերակրողը, աշխատող ձեռքը մեկնել է պաշտպանելու հայրենիքը, ուստի առաջանում է տրամաբանական անհրաժեշտություն լինել այդ ընտանիքների կողքին։ Լոռու մարզի երկրապահ կամավորականների միության նախագահ Կամո Հովանիսյանը սահման մեկնած բոլոր կամավորներին անձամբ է ճանաչում, ինքն է ճանապարհել, ասում են, նրանց մեծ մասը իրենց ընտանիքների միակ աշխատողներն էին, ուստի սննդամթերքի հատկացումը օրակարգային խնդիր էր, քանի դեռ կամավորները վտանգելով իրենց կյանքը հայրենիքն են պաշտպանում։ Նրանց խիստ անհրաժեշտ է, ոչ թե անհրաժեշտ, այլ խիստ անհրաժեշտ։ Տիգին Շահնազարյանի ամուսին Արցախյան շարժման ժամանակ է զոհվել, հիմա երբ նորից հայրենիքը պաշտպանելու անհրաժեշտություն կա, հոր գործը շարունակելու է գնացել Շահնազարյանների որդին, ով տան միակ աշխատողն է, մայրը այս մասին հպարտությամբ է պատմում, բայց եւ խոստովանում է, առանց եկամտի աղբյուրի դժվարանում էին, Կարին Կարապետյանի աջակցությունը ժամանակին էր։ Մեր թիկունքին կանգնած են թե կռվի դաշտում, թե Հայաստանում, որտեղ լինեն։ Ես թոշակառու եմ, ունի 3 հատ թորնիկ տանը։ Մեր տունը իմ ամուսինն է աշխատում, պահում է, սպահին շատ դժվար է։ Մինչ սննդամթերքեր հատկացվում կամավորների ընտանիքներին, ընթացքի մեջ էր մեկ այլ նախաձեռնություն եւս այսօրերին Կարեն եւ Սամվել Կարապետյանների կողմից աջակցություն են ստանում նաեւ սահմանին ընկած զինվորների եւ քաղաքացիական զոհերի ընտանիքները, 97 զոհ յուրաքանչյուրի ընտանիքին $2,000 համարժեք դրամ։ Գևորքյան Գարեգինը Աքորի համայնքից է, որդին Գևորքը օրեր առաջ է զոհվել, Կարապետյանների ցավակցությունն ու օժանդակությունը փոխանցող հյուրերին հերոսի հայրը վստահեցնում է, առաջին իսկ անհրաժեշտության դեպքում պետք է սահման մեկնի, որդու կիսատ գործը շարունակելու։ Ունեմ 2 որդի, իրար հետ գնանք մեր երեխու կիսատ գործը վերջացնենք։ Կարապետյանների ընտանիքի կողմից հատկացվող գումարի բաշխումը կավարտվի առաջիկա օրերին, մինչ այդ բոլոր զոհվածների ընտանիքները $1,000 համարժեք դրամ էլ կստանան Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունից։ Ինչպես է լուսաբանվում Ղարաբաղ-ադրբեջանական սահմանի լարվածությունը, հարցը հատկապես ակտուալ է քառորիա պատերազմից հետո քննարկման հարթակում քաղաքացիական հասարակությունն ու լրագրողներն են, ի դեպ նաև ոչ տեղացի։ Հիմա կարճ այդ մասին։ Վանաձորում Կովկասի տարբեր լրատվամիջոցների, այդ թվում Վրաստանի, Աբխազիա և Հարավային Օսեթիայի ներկայացուցիչները քննարկում էին Ղարաբաղ-ադրբեջանական շփման գծում վերջին իրադարձությունների լուսաբանման կարևորությունը։ Հնչեցին հարցեր, որոնք վերաբերվում էին հակամարտությանը և դրա կարգավորման ճանապարհներին, ինչպես նաև լրատվամիջոցների տարածած տեղեկատվությանը։ Поэтому вопрос регионального Հարցը տարածաշրջանային անվտանգությանն է վերաբերում։ Ես կարծում եմ, որ դա շատ լուրջ եւ կարեւոր խնդիր է։ Դրա համար մենք որոշեցինք զրուցել մարդկանց եւ մասնագետների հետ, իմանալ ինչ է կատարվում։ Գրուպ մեդիայի ներկայացուցիչ Մարգարիտա Ախվելեզյանին մի խումբ լրագրողների հետ մի քանի օր է ինչ Հայաստանում է։ Եղել են մի շարք համայնքներում, իսկ հիմա Վանաձորում են։ Ախվելեզյանին նշեց, որ Հայաստանում փոխվել է ամեն ինչ, այդ թվում տարածքային հարցերը, ինչպես նաեւ բնակիչների վերաբերմունքը։ Сегодня я боюсь, что это самое главное. Այնինչ կատարվել է Ղարաբաղ-ադրբեջանական սահմանին, վերաբերում է ոչ միայն Հայաստանին ու Ադրբեջանին, այլ նաև ամբողջ Կովկասյան տարածաշրջանին, այդ թվում նաև Հյուսիսային Կովկասին եւ Վրաստանին։ Изменило полностью расклад сил.
Ինչ վերաբերվում է հասարակությանը, տեղեկատվության փոխանցումը քննարկման ընթացքում կարծիքներ հնչեց, որ բնակչությանը տրամադրվում է սակավ ինֆորմացիա։ Լրագրողը պետք է ներկայացնի երկու կողմերի տեսակետը։ Հարավային Օսեթիայում բնակվող Անահիտ Գաքանյանը ևս մասնակցում է ծրագրին։ Վերջինս նշեց, որ Հարավային Օսեթիայում բնակվողներին նույնպես հետաքրքրում է Արցախում տեղի ունեցող իրադարձությունները։ Սկզբից Անահիտ օգտվել է և Հայաստանի, և Ադրբեջանի տարածած տեղեկատվությունից, որից հետո հասկացել է, որ Ադրբեջանը հակասում է իրիս տարածած ինֆորմացիային։ Я пыталась первые дни что-то прочитать. Ես առաջին օրերին փորձեցի ինչ-որ բան ընթերցել, սակայն տեսնելով, որ այնտեղ հիմնականում ապատեղեկատվություն է, որոշեցի, որ ավելի լավ է օգտվել միջազգային լրատվամիջոցներից, որոնք ներկայացնում են երկու կողմերի տեսակետը, զրուցում են երկու կողմերի մասնագետների հետ։ Խումբը եղել է միայն Հայաստանում, քննարկումներն անցկացվել Երևանում, Արմավիրում և Վանաձորում։ Վաչեմատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Լոռու փոխմարզպետ Տիգրան Բադոյանը խորհրդակցություն է անցկացրել Ստեփան Ավանի և Տաշիրի տարածաշրջանների համայնքապետերի մասնակցությամբ։ Վերջիններս քննարկել են օրակարգային մի շարք հարցեր, առաջին տեղում սեփական եկամուտների հավաքագրումն է։ Բոլոր մանրամասները Անահիտ Կարապետյանի տեսանյութում։ Լոռու մարզպետանի աշխատակազմի վարչությունների և բաժինների պատասխանատու աշխատակիցների ուղեկցությամբ Լոռու մարզպետի տեղակալ Տիգրան Բադոյանը խորհրդակցություններ անցկացրեց Տաշիր և Ստեփանավան քաղաքներում։ Խորհրդակցություններին մասնակցում էին տարածաշրջանների համայնքների ղեկավարները։ Սեփական եկամուտների հավաքագրման այս տարվա 4 ամսվա ցուցանիշներն օրակարգի առաջին հարցներ։ Տիգրան Բադոյանը հորդորեց հատկապես լուրջ ուշադրություն դարձնել հարկերի հավաքագրմանը, յուրաքանչյուր ամիս ապահովել ոչ պակաս քան 100% հավաքագրում։ Համայնքներում հիմնական խնդիրները հավաքագրման հետ կապված հողի և հողի գույքի վարձակալության հարկատեսակներին է վերաբերում։ Կան առանձին համայնքներ, որտեղ այդ հավաքագրման պրոցեսը կրում է քրոնիկ բնույթ, և փորձում ենք համայնքի ղեկավարների հետ քննարկել և վերհանել այն խնդիրները, որոնք վերաբերում են հավաքագրման գործընթացին, և հնարավորության սահմաններում դրանք լուծելի դարձնել։ Գյուղատնտեսական աշխատանքներին և մարզիկյուղացիական տնտեսություններին պետական աջակցության մատչելի գներով տրված ազոտական պարտանյութի բաշխմանը, գումարների հավաքագրմանը, զորահավաքային աշխատանքներին առնչվող մի շարք այլ հարցեր ևս օրակարգային էին։ Վերանշված հարցերը քննարկվեցին ինչպես Ստեփան Ավանի, այնպես էլ Տաշիի տարածաշրջանի համայնքների մասնակցությամբ։ Անահիտ Կարապետյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ, Ստեփան Ավան, Տաշիր։ Փոխմարզպետ Տիգրան Բադոյանը ներկայ է գտնվել նաև Ստեփանավանի մշակույթի և ժամանցի կենտրոնում կազմակերպված միջոցառմանը, վերջինս մարզպետ Արթուր Նալբանդյանի անունից մի շարք կանձանց շնորհակալագրերով է պարգևատրել։ Վաչեմատինյանն է ներկայացնում մանրամասները։ Երևանի Կոստանդին Մարանջանի անվան երաժշտական դպրոցի համերգային դահլիճում կայացավ Art Music Արվեստի հանրապետական 7-րդ մրցույթ փառատոնը։ Փառատոնին մասնակցեցին Հայաստանի բոլոր մարզերից 600-ից ավելի երեխա, որոնցից 300-ը դարձան մրցանակակիր։ Ստեփան Ավանի մշակույթի և ժամանցի կենտրոնում հավաքվել էին մարզի բոլոր մասնակիցները, վերջիններիս համար կազմակերպվել էր միջոցառում, որի ընթացքում Ստեփան Ավանի մշակույթի և ժամանցի կենտրոնի կողմից մասնակից բոլոր մշակութային կենտրոնների սաները պարգևատրվեցին շնորհակալագրերով։ Միջոցառմանը ներկա էր նաև Լոռու փոխմարզպետ Տիգրան Բադոյանը, ով մարզպետ Արթուր Նալբանդյանի կողմից շնորհակալագիր հանձնեց Ստեփան Ավանի արվեստի դպրոցի տնօրենի պաշտոնից վաստակած հանգստի անցած Ամալիա Բարսեղյանին։ Մարզպետի կողմից շնորհակալագրերով պարգևատրվեցին նաև մրցույթին մասնակցող մշակութային կենտրոնները։
Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Խարաքեշիշյանի կողմից էլ Ստեփանավանի մշակույթի եւ ժամանցի կենտրոնը, արվեստի դպրոցը, Վանաձորի Տիգրան Չուխաջանի անվան եւ Կոմիտասի անվան արվեստի դպրոցները, Շահումյան համայնքի մարզամշակութային համալիրն ու Թումանյանի մանկական արվեստի դպրոցը մարզի պատիվը բարձր պահելու համար պարգևատրվեցին շնորհակալագրերով։ Art Music արվեստի 8-րդ մրցույթ փառատոնը կկայանա 2017-ի մարտին, հայտերի ընդունման վերջնաժամկետն է 2016 թվականի դեկտեմբերի 1-ը։ Պաշե Մատինյան, Ռոբերտ Գյուլզացյան, Մոլորակ, Ստեփանավան։ Պետությունն ընդլայնելու է զոհված եւ վիրավոր զինծառայողների ընտանիքներին ցուցաբերվող աջակցությունը կառավարության հերթական նախաձեռնության մասին առաջարկվող տեսանյութում։ Վիրավորվել եմ ամսի 2-ի գիշերը, առավոտյան էլ ավելի ճիշտ։ Ժամը 4:30-ից 5-ի սահմանում էլ։ Ծառայում էր Ջաբրայելում, արդեն 16 ամսվա ծառայող էլ։ Քարորիա պատերազմի հերոսներից մեկն է Արմանը, ընդամենը 19 տարեկան։ Անդամահատված ոտքը սավանի տակ թաքցրած պատանեկան 60 միամից ժպիտով։ Օրական բյուրավոր հաղորդագրություններ է ստանում ծանոթ անծանոթ հայրենակիցներից աշխարի տարբեր ծայրերից, կոչ մաղթանքներով, որ շուտ ապաքինվի քաջ տղան ու որ շուտ ապաքինվեն նրան բաղդակից բոլոր քաջորդիները։ Հոստովանում է, անծանոթ աղջիկներից էլ շատ նամակներ է ստանում, բայց չի գաղտնազերծում։ Դե անձնական բնույթի նամակներ են։ Ոտքի եմ կանգնել, մի քիչ կհանգստանամ, հետո մասնագիտություն կընտրեմ, կսովորեմ, էլի շատ բաներ եմ պլանավորում, ապագայի ծրագրերով է կիսվում Արմանը, մենակ թե շուտ ոտքի կանգնեմ։ Արդեն կա պայմանավորվածություն, մասնագետը տեղում եկել զննել է 3 զինծառայողի, որոնց վերջույթների ամպուտացիաներ են, բուժումը մեր մոտավորից հետո կտեղափոխվեն պրոտեզավորման կենտրոն և այդ հարցը կլուծվի պրոտեզավորման հարցը։ Կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալում այսօր 51 վիրավոր է բուժվում, նրանցից 3-ը երկրապահ կամավորական միության անդամներ են։ Հիվանդանոց են տեղափոխվել բազմաորգանական բեկորային տարբեր աստիճանի վնասվածքներով։ Բուժանձնակազմը ամբողջ այս ընթացքում աշխատել են մի համուր, մեկը մեկին փոխհամագործակցելով, և փառք Աստծո ստացվել է, որ մենք այդքան վիրավորների մեջ չունենք ոչ մի մահվան դեպք։ Կան դեռևս իհարկե ծանր հիվանդներ վերակենդանացման բաժանմունքում, սակայն դերական դինամիկա է, և հուսով ենք, որ մոտակայ ժամանակ նույնպես կտեղափոխվեն բաժանմունքներ համապատասխան։ Տասնյակ կյանքեր, 100-ից ավելի վիրավորներ, ապրիլյան քարորիա պատերազմը ցնցեց ողջ ազգին, անամոք վերքեր թողեց հարյուրավոր ընտանիքներում։ Պարզ մարդկային սրտաբուխ կարեկցանքի և արյան կանչով միաբուր դարձած համայն հայությունը ոտքի կանգնեց, թիկունք կանգնեց հայ զինվորին, ով ինչպես կարող է։ Սոցիալական ցանցերում այս պահին էլ գերիշխում են զոհված կամ վիրավոր ընտանիքներին նեցուկ լինելու կոչերը և բարեբախտաբար ոչ անպատասխան։ Իսկ ինչ սոցիալական երաշխիքներ են օրենսդրորեն ամրագրված հայրենիքի պաշտպանության մարտական գործողությունների կամ ծառայողական պարտականությունները կատարելիս զոհված կամ հաշմանդամ դարձած զինծառայողների համար։ Մինչև վերջերս պետական աջակցության ծրագրերի հասցեատերերը 3 գերատեսչություններ էին՝ պաշտպանության, առողջապահության, աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունները։ Կառավարության նախորդ նիստի ժամանակ վարչապետի որոշմամբ նրանց միացավ նաև էկոնոմիկայի նախարարությունը կոնկրետ հանձնարարականով՝ մշակել և սեղմ ժամկետներում ներկայացնել համապարփակ առաջարկ մարտական գործողությունների հետևանքով զոհված անձանց ընտանիքների համար կայուն եկամտի աղբյուր ստեղծելու նպատակով, նշելով նաև ֆինանսավորման աղբյուրները։ Հատուկ այս նպատակով ստեղծված աշխատանքային խումբն առայժմ ուսումնասիրությունների փուլում է, որոշ փոփոխություններ սակայն արդեն իսկ ուրվագծվում են։ Ամենայն հավանականությամբ սոցիալական ապահովության ծրագրերում կընդգրկվեն նաև ապրիլյան մարտերի ժամանակ զոհված կամ հաշմանդամ դարձած կամավորականների ընտանիքները, և սոցիալական պաշտպանության համակարգի տեսանկյունից տարբերություններ չեն լինի զոհված կամավորականի և զոհված զինծառայողի ընտանիքների միջև։ Մեր գործիքները երկուսն են, դա կենսաթոշակն է, որ տրվում է զինվորական ծառայության, և պարգևավճարը, որ դարձյալ զինծառայության կենսաթոշակի իրավունք ունեցող անձանց տրվում է, իսկ տրվում է նաև նրանց ընտանիքի անդամներին։
Սպայական անձնակազմի անդամների ամսական կենսաթոշակները ըստ հաշվանդամության 3 կարգի համապատասխանաբար կազմում են 54,000, 50,000 և 35,000-ական դրամ։ Բացի հաշվանդամության կենսաթոշակներից պետությունը նրանց ամեն ամիս հատկացնում է նաև պարգևավճարներ, համապատասխանաբար 55,000, 48,000 և 36,000-ական դրամ։ Պարտադիր զինվորական ծառայության ընթացքում հաշմանդամություն ստացած զինծառայողների համար սահմանված կենսաթոշակները կազմում են. առաջին կարգի դեպքում 36,000, երկրորդի համար 26,000, երրորդ խմբի հաշմանդամության խմբում ընդգրկվածների համար էլ 18,000 դրամ։ Հաշմանդամության կենսաթոշակներին համապատասխանաբար գումարվում են պարգևավճարները 55,000, 48,000 և 36,000-ական դրամի չափով։ Զոհված զինծառայողների ընտանիքի անդամներին տրամադրվող սոցիալական երաշխիքները տարբերակվում են արդեն ըստ նրա ընտանիքի անդամների քանակի, տարիքի։ Կենսաթոշակ տրվում են և անչափահաս երեխայի մինչև 18 տարեկանը, եթե կսովորի ստացիոնար առկա ուսուցմամբ նաև մինչև 23 տարեկանը, այս երեխային։ Տրվում է ծնողին, տրվում է ամուսնուն, եթե նրանք արդեն կենսաթոշակի տարիքի են կամ հաշմանդամ են ճանաչված։ Տրվում են մինչև 14 տարեկան երեխայի խնամքը իրականացնող անձին, կլինի ամուսինը, գուցե տատիկ, պապիկը։ Զոհված ինձարայողների հողարկավորության և դրա հետ կապված մյուս ծախսերը 2,100,000 դրամի սահմաններում հոգում է պետությունը, զոհվածի ընտանիքին տրամադրվում է ևս 2,000,000 դրամ միանվագ։ Պաշտպանության նախարարությունը նաև երաշխավորում է զոհվածների ընտանիքների անդամների անվճար բուժօգնության և բնակարանի կարիք ունեցող ընտանիքների անվճար բնակարան ստանալու իրավունքը։ Զինծառայողների և նրանց հավասարեցված անձանց բժշկական օգնությունն ու սպասարկումը իրականացվում է ամբողջությամբ անվճար, պետական աջակցության մասնաբաժինը փոքրինչ այլ է հետևյալ խմբերում։ Արդեն մի մասը հավասարեցած անձինք, մարտական գործողության մասնակիցներ, ընտանիքի անդամը 50% պետության մասնակցության չափով է աջակցվում բարձրագույն նորագույն տեխնոլոգիաներով իրականացվող բժշկական օգնությունը, իսկ ուղղակի վիրահատական միջամտությունների թերապևտիկ բուժումը նույնպես պետական պատվերի սահմաններում է։ Վերջերս պետպատվերի հիմնական փաստաթղթում կարևոր փոփոխություն է կատարվել, տեղեկացնում է զրուցակիցս։ Բժշկագիտական փորձաքննության հանձնաժողովը հաճախ էր դիմումներ ստանում նախկին զինծառայողներից, ովքեր ծառայության տարիներին համեմատաբար թեթև վնասվածքներ են ստացել, հիվանդություններ ձեռք բերել, բայց դրանք որպես հաշմանդամություն չեն որակվել։ Այժմ նրանք նույնպես ընդգրկվել են բուժ սպասարկման արտոնյալ իրավունքից օգտվողների ցանկում, այդպիսիք քիչ չեն, 150-ից ավելի։ Այժմ 911-ի այսօրվա օրագիրը։ Մարզայինի եթերում 911-ի օրագիրն է, բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք աշխատել Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում։ Օրվա արտակարգ դեպքերի մասին տեղեկատվություն կհաղորդի 911 օպերատոր Անի Հարությունյանը։ Անի, խնդրեմ ներկայացրեք, ինչպեսի հեռախոսազանգեր եք ստացվել և քանիսն է սպասարկվել։ Ծառայողական օրվա ընթացքում մեզ մտածվել է մոտավորապես 100 հեռախոսազանգ, դրանցից մեկը դեպքեր, որը սպասարկվել է արդեն օրվա ընթացքում, ստացվել է 2 հեռախոսազանգ, որոնք փոխանցվել են կոմունալ ծառայությանը։ Ի տարբերություն ունեցած բոլոր օրերի, օրը բավականին թեթև է ընթանում։ Լավ, ինչպիսի եղանակային կանխատեսումներ ունենք այսօր։ Այսօր ունենք առաջիկա 3 օրվա եղանակային կանխատեսումները, վաղը օրվա առաջին կեսին, հաջորդ օրվա երկրորդ կեսին սպասում է կարճատև անձրև և ամպրոպ, առկայ նաև կարկոտի հավանականություն, բայց փոխարենը ջերմաստիճանի էական վազում մեզ մոտ չակնկալվում։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, 911 օրագրի համար այսօր այսքանը։ Այսքան այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ և շարունակեք դիտել Ֆորտունա, ցտեսություն։